Մենք նորից ուղիղ եթերում ենք իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, իմ խնդրանքով այսօր նորից հանդիպում ենք։ Ինչպես գիտեք, պարոն Պետրոսյանը հայտարարեց, որ ակտիվ քաղաքականությունից դուրս է գալիս, բայց ես ճիշտ է իմ խնդրանքով եկել, բայց նաև ես համոզված եմ, որ այն ինչ որ տեղի ունենում մեզ հետ չի կարող անտարբեր թողնել որևէ մեկը, պարոն Պետրոսյանի նման քաղաքացու եւ մարդ։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան, որ համաձայնեցիք գալ, ասեմ որ նաև առողջական խնդիրներ ունեք, այսօր մի փոքր լավ զգաց եւ համաձայնեց գալ։ Ես հիշում եմ պարոն Պետրոսյան, որ դեռ անցած տարի դուք առաջարկեցիք, թե այս տարվա սկզբին առաջարկեցիք, որ Նիկոլը գա բանավեճի, խուսափեց, խուսանավեճ չեկավ այդ բանավեճի, երկրորդ անգամ 3 չառաջորդը նորից ասեցիք, էլի ձայն չկա, բայց ինքը մեկ էլ որոշել է, որ նախագահներին, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին հրավիրել բանավեճի, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանը երբեք չի կարա իմ հետ գա բանավեճի։ Այդ նույն բանն ոնց որ իրան ուղարկեց Մայք Թայսոնի դեմ ռինգ մտնի։ Դա ոնց կարա գա։ Ինքը գիտի, որ իրան կան հարցեր, որոնք չեն կարող չտրվել, եւ ինքը չունի այդ հարցերի պատասխանը։ Հիմա մի քիչ զուտ իրավաբանորեն, հետո քաղաքագիտորեն, հետո նաեւ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին, երկրորդ եւ երրորդ հոդվածները փոփոխման ենթակա չեն։ Մեկ էլ 213-րդ հոդվածը, բայց դա էականը չի։ Առաջինը, առաջին, երկրորդ եւ երրորդ հոդվածները։ Հիմա ինքը որ գար բանավեճի, ես իրան հարց եմ տալու։ Հայաստանը սահմանադրության համաձայն սոցիալական, իրավական, ժողովրդավարական եւ ինքնիշխան պետություն է։ Այդ տղա, դու այդ ամեն մի բաղադրիչով ինչ ես արել այսօր։ Ոչ մի բան։ Սոցիալական քաղաքականությունը կաղում է, մարդիկ աղքատության ճիրաներում խարխապում են։ Ժողովրդավարության մասին խոսք չկա, որովհետեւ դու ապրիլի 7-ին կանանց տոնի արդիվ հավաքված կանանց հանձնարարում ես, որ կալանավոր են տանել։ Դուք տեսել եք այսօր այդ ձայնագրությունը, իսկ դուք չտեսին, որ ոստիկանությունում մերկացրել, ստորացրել են մեկ շաբաթ առաջ, այստեղ Հայաստանի ոստիկանությունում։ Այս էլ իր իրավական պետությունն է։ Հա։ Ուրեմն իրավական պետության մասին խոսք չկա, որովհետև մեր երկրում, եթե մի մարդ թքում է վարչապետը սահմանադրության վրա թքած ունի, եւ այսօր նա ապօրինաբար է հակասահմանադրական ճանապարհով է զավթել վարչապետի պաշտոնը, այսօր ինքը իրավունք չուներ դա անել։ Եվ ինքնիշխանության մասին դե խոսք չկա, եթե ասում են Ալիևն է ասում Հայաստանում ոնց լինի ամեն ինչ, սա ինչ ինքնիշխանության մասին է խոսքը։ Նա դրա համար նա գիտի ինչ էր իրան սպասում, նա չի կարա գա իմ հետ, ասեմ ոնց որ էթա Մայք Թայսոնի հետ ռինգ մտնի բոքսի, ոնց կեթա։ Հիմա անցանք հերթով։ Նախ ես իրան այսօրվանից դե այն ժամանակ ասեցի, չէ, ինքը բոզ է, այսինքն բարձր որակի զազրախոս։ Հիմա նաև ավելացրել եմ մի ուրիշ կոչում, ինքը սիրում է կոչումներ ունենալ, բազմադեմ իդեալազուրկ Ճարտասան։ Բազմադեմ է, որովհետև գնում Ռուսաստանում կզում գալիս թե ուրիշ ձև է իր դեմքը ցույց տալի։ Իդեալազուրկ է, որովհետև նա ըստ էության որևէ փիլիսոփայություն չունի պետական կառավարման։ Այո։ Եվ Ճարտասանա, որովհետև դուրս է տալել դա։ Այսինքն բիջ։ Հիմա ես իրան արդեն որ ասեմ բիջ Նիկոլ, դուք հասկացեք ես ինչ եմ նկատի ունեցել։ Բազմադեմ իդեալազուրկ Ճարտասան։ Բիջ Նիկոլ։ Հիմա բիջ Նիկոլի թիմից սկսենք։ Ասում ժողովրդին տալու ենք ապրելու հնարավորություն։ Արա, այս ժողովրդին դու մենակ սպանվելու հնարավորություն ես տվել։ Ինչ ապրելու մասին է խոսքը։ Հա? Ինչ ապրելու մասին է խոսքը։ 7000-ից ավել երեխու գլուխ կերար։ Դե ես հիմա 2000 պարզվեց, չէ՞, որ հիմա դիերում անում են։ Դուք հասկանում եք, չէ, 7000, 12-3000 է։ Ես ինչ որ գիտեմ այդ եմ ասում, Անժելա ջան, գուցե ինչ որ սխալվեմ, բայց ես իրան նման չեմ, որ ասեմ պլյուս մինուս այդքան։ Այդ մենակ այդտենց անպարտաբան, անբարոյականություն բիջ Նիկոլը կարածուց տա։ Հիմա բիջ Նիկոլ, որ ասում է ժողովրդին ապրելու հնարավորություն եք տալի։ Այդ ո՞րն է այդ ապրելու հնարավորությունը։ Աշխատանք ես տալիս, կրթություն ես տալիս, անվտանգություն ես տալիս։ Բիջ Նիկոլ, դու այսօր Հայաստան այ բիջ։ Դու Հայաստանը հայա զրկելու, հայերից դատարկելու քաղաքականություն ես տանում։ Դրա համար էլ ասում ես կարան գան ադրբեջանցիներ ապրեն Արցախում, վաղն էլ ասելու է թող գան Հայաստանում ապրեն։ Այս բջից ամեն ինչ հավատալու է։ Հաջորդը
Ասում եմ, եթե 30 տարի ես բառացի գիտեք, իմ սովորությունն է, ցիտվում եմ, որ բառացի լինի, ասում եմ, եթե 30 տարվա արածը անեին վերջին 3 տարում, արա, այ բիջ, Հայաստան չկար։ Բիջ Նիկոլ, լսի արա, Ֆրանսիայում հիմա կայֆերի մեջ ես այդ տղա, լսի։ Ուրեմն, եթե 30 տարվա մեջ ամեն տարի 7000 երեխու գլուխ ուտեին, ամեն տարի 10000 երեխու հաշմանդամ սարքեին, 3500 անհետ կորածու գերեվարված տային։ Դու հասկանում ես արա, որ դու Հայաստան էլ չեր ել, հենց սրա հայակորցան գործունեությունն ես բջի։ Ու նույն տրամաբանությամբ ասում եմ, մենք պետք է գնանք նույն ճանապարհով։ Ինքը հիմա գնում է արդեն ապօրինի քարոզարշավի, ես կենտրոնական ընտրական հանձնաժողովի հանցավոր անգործության մասին խոսելու եմ առանձին, որ այսօր Բիջ Նիկոլը բանը քարոզարշավը արդեն սկսել, եւ ասում եմ, պետք է գնանք 7 բանի նույն ճանապարհով, այսինքն նորից 7000 զոհ տանք, մեր մատաղ, մեր այդ անմեղ երեխեք արա Ուրեմն հարբած հավանաբար հարբած ամենայն հավանականությամբ հարբած հարցազրույց է տալիս ու ինչ ասում այս իշխանությունը ասում է ընտրությունը կեղծելու անհրաժեշտություն չունի արա ստի ասեմ եմ թե ոնց թե չունի դու այսօր որ թաշնամանքով ես վերաբերում ամեն մի քաղաքական այլախոհության դու այսօր մի հատ սովորական ազատ ինքնաբուխ հավաքի ժամանակ հարյուրավոր մարդիկ ես կալանավորել տալիս դու չունես արա ընտրությունները կեղծելու կարիք այդ տղա դու ոչ կարաս չունենաս ամենաշատը դու ունես այս երկրում դու այսօր թիվ 1 ընտրակեղծարարի հավակնորդն ես ինչի մասին է խոսքը ասում այս իշխանությունը բարոյական ռեսուրս չունի ընտրություն կեղծելու նախ սրա այս արտահայտությունները ես համարսանից դուրս մնացած այս անգրագետի արա ոնց թե ինքը նշանակում ընտրությունները կեղծելու բարոյական ռեսուրս Դու ամենաբարոյական ռեսուրսը քոնն արա։ Դու ես բարոյական ռեսուրսից խոսում, այդ որ հարցն ես դու այսօր այս 3 տարվա քո այս չարաբաստիկ պաշտոնավարման ընթացքում 2000 երեխաների պարկերի մեջ։ Ասում եմ 7 ամիս անցել է, հեղափոխություն անեիք։ Հենց արյունար բույնն է, ժողովուրդ այս մարդ ուզում է էլի արուն թափի, իմացեք։ Իր նպատակը այն է, այդ իրան թվում է։ Իր նպատակը արյուն թափելն է։ Ու տեսեք ինչա ասում ես ամբարտավան օրինատիացը, այդ Բիջ Նիկոլը։ Մենք չենք կասկածում, որ մենք հաղթելու ենք։ Մի հատ հարց եմ տալ, էլի, արա այդ տղա, այ Բիջ։ Որ հատկանիշի հիման վրա ես ասում, որ ձեռքբերմանը հիման վրա ես ասում, այդ ինչ մի հաջողություն ես արձանագրել, որ ասես մենք չենք կասկածում, որ հաղթելու ենք։ Այսինքն ստեղից ողջամիտ կասկած կա, որ ինքը կեղծելու է ընտրությունները, Անժելա ջան, որտեղ ինքը որտեղ գնում է մի քանի հազար ոստիկանների ուղեկցությամբ, դպրոցներից բանից վարչական ռեսուրսը օգտագործելով մարդկանց բերում են հանդիպման, հələ մի հատ էլ ասում եմ, մենք վստահ ենք, որ չենք կասկածում, որ մենք հաղթելու ենք։ Արա դու պարտվելու ես այդ տղա։ Հիմա հաջորդը։ Հələ ես Բիջ Նիկոլի, այս ամբարտավան գյադու բաները էլի ասում եմ, այդ սարի ծերին, որ տարվա կեսը ձյուն է Ինչներից է պետք զինվոր։ Այսինքն եթե ձյան արկայության չափանիշով ղեկավարվենք, ուրեմն Ռուսաստանը իր սաղ սահմանները պիտի զիջի։ Այսինքն որտե ձյուն է գալիս, հյուսային շրջանները, պիտի իրաց շրջանները զիջեն հարավային մեյմուններին, ասեն դավա եկեք գրավեք մեր։ Մեզ ինչա պետք։ Ձյունը դրած ընդ ինչ զինվոր ինչ բան։ Դուք հասկանում եք սրա անլրջության մակարդակը։ Եվ այս ամբարտավանը պետության ղեկավարը Իհարկե պետության ղեկավարը գիտեք իրավաբանորեն ով է, բայց փաստացի Բիջ Նիկոլն է։ Հիմա Բիջ Նիկոլի հաջորդ բանը։ Ասում եմ ես գեներալ գնդապետի կոչում եմ տվել, խոսքը վերաբերում է Օնիկ Գասպարյանին։ Իսկ նա Քոչարյանի օգտին բուկլետա բաժանում։ Արա, այդ որ ասում ես գեներալի կոչում եմ տվել, կարող է դա բենզինի չեք, արա, որ դու տվել ես։ Գեներալի կոչում տալու համար օրենքով սահմանված հիմքեր կան, այ Բիջ։ Պետք է դրա համար բավարար իրավական հիմքեր լինեն եւ նաեւ բարոյական նախադրյալներ լինեն։ Այսինքն դու ինչ է, այ Բիջ։ Ընդունում ես, որ դու բանը շռայլել ես այդ կոչումը, իսկ ստեղ էլ արդեն արկա է իշխանազանցության հանցակազմ։ Եթե դու գեներալի կոչում ես շռայլում, ուրեմն դու զբաղված ես իշխանազանցությամբ։ Արա ես ինչ ինքնախոստովանական ցուցմունքներ ես տալի, այ Բիջ։ Ամենախայտարակ հայտարարությանը ասնենք։
հպարտ եմ, որ պարտվել ենք։ Սա ոչ մի մեղսունակ մարդ նման արտահայտություն չի կարող անել։ Արա, այ բիջ, դե արդեն ասել եմ բիջը ինչա։ Հա, այ բիջ Նիկոլ, դու հպարտ ես, որ 7000 երեխու գլուխ ես կերել, արա։ Հպարտ ես, որ 10,000-ից ավել։ Ես Անժելա ջան, անկեղծ եմ ասում, այսօր իմ ինքնազգացողությունը ահա որ վատ թարացել։ Ես այդ տեսարանները 3 բանից նայում եմ, համ չեմ կարող չնայեմ, ասեմ հələ պիտի տեսնեմ իմ աշկերին, հավատամ, իրոք բիջ Նիկոլը այդքան անսիրտա որ սես բան թույլ տա։ Եվ նայում եմ, ահա որ վատ ինքնազգացողության եմ։ Հիմա ես ինձ շատ վատ եմ զգում, բայց խոստացել եմ, պետք է գամ իմ ասածն ասեմ, որովհետև ես ճիշտ է, խոստացել եմ քաղաքականությունից դուրս գալ, բայց հասկանում եք, իրավիճակը դու չես կարող անտարբեր լինել։ Հալավերի քաղաքականությունից դուրս գամ։ Ես համ իմ անելիքն ունեմ, համ ունենալու եմ, բայց այս վիճակին հելնել լրիվ հետ քաշվել ասել ես ոչ մի բան հետ գործ չունեմ, թող բիջ Նիկոլը իր ուզածտանի, ես այդպես չեմ կարողանում, ցավը տանեմ։ Ուրեմն հպարտ եմ, որ պարտվել եմ։ Դու ես սա ինչ արտահայտություն է։ Ո՞ց թե։ Արա այդ քեզի այս երկրում մի հատ խելամիտ մարդ կա, որ կհասկանա։ Այդ դուրակի մեկը։ Այ անգրագետ, այ անհայրենասեր, այ հողատու, այ չգիտեմ ինչա տու, կապիտուլյան, հա ինք այդ տերմինից հոգեխանգարմունքի մեջ անգնում։ Հələ սրա ստերը, որ հելել, արա բա որ դու այդքան, հիմա դու որ հելնում ես քարոզարշավի, որ դու խոստանում ես ասֆալտ անել, չգիտեմ ինչ, այդ տղա, ուրա ծովազարդի բամբակ արտադրող գործարանը, այն որ գնաց այնտեղ հաչում էր, ուրա Մերձավանի հեռուստացույցի գործարանը, ուրա կիլոմետր գազաբալոնների, որ տվեց թուրքերին, այսօր ինքը, ես հիմա ասում եմ, ասֆալտ ապլում ես, դեբիլներն են բան են անում, այդ ասֆալտով էին յանում, մի հատ բան կար, ասմա, թող լրագրողները մտնեն ժողովրդի մեջ, հարցնեն իրա մասին, արա ինչ մտնեն ժողովրդի, դու Անի Գևորգյանի, լրագրող Անի Գևորգյանի հանդեպ, ինչ բռնաճնշումներ թելադրեցիր, այդ տղա, գաղտնի զանգեր, սպառնալիքներ ընտանիքի անդամներին վերացնելու չէ, դու մի հատ լրագրողից ես, արա չեմ ուզում տես կոպիտ արտահայտեմ, թրջում տակդ, թրջում, բայց դու իրականում աննենց ես թրջում մենակ տենողը տենա, էլի, դու մի լրագրողից ես վախեցած փախնում, արա դու ով ես, որ լրագրողները թող մտնեն, ինչ մտնեն, արա մտնեն խայտարակ կլնես, այդ տղա։ Հետո գիտեք ինչ, ստեղ էլ ինքը մեծ անբարոյականություն ցուցադրեց իր սովորության համաձայն, բիջ Նիկոլը։ Ուրեմն տեսեք, ինքը նախկին իբր լրագրող է, նա լրամրող է եղել, նա լրագրող չի եղել, դա չի հարցում, բայց ինքը մի արձագանք չարտահայտեց լրագրողի օրինական գործունեությանը խոչընդոտելու եւ լրագրողի ընտանիքին սպառնալիք կարդալու վերաբերյալ։ Եթե որ մեր վրա հարցակվեցի, բան ինչ որ բան ասեց, սա առաջին դրսև ես թարմ դեպքերն եմ ասում։ Բարուց հետո անմիջապես էս այլանդակը մի հատ այլանդակ բան ուներ, թիմ ունի։ Դե ինքը ոնց կարա իր թիմը այլանդակ չլինի։ Ալկոհոլիկ, ինչ եք ասում, նարկոման այդ բոմժերի մի հատ էս խումբ ունի։ Ուրեմն տեսեք, սա մի հատ վերաբերմունք չդրսևորեց, մի հատ գնահատական չտվեց, երբ որ ինքը նախկին, օրինակ ասենք, տեսեք, ես իրավաբան եմ մասնագիտությամբ, իհարկե պատգամավորի գործունեությունը առավելապես քաղաքական է, բայց օրինակ ես որ տեսնում եմ մի իրավաբանի նկատմամբ, օրինակ մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ գրող, ես ամեն անգամ ինձ բարոյապես պարտավորված եմ զգացել գնահատական տալ, որովհետև իմ մասնագիտությունն են վիրավորում։ Այդ տղա, այ բիջ, քո մասնագիտությունը վիրավորում են, քո մարետի ընդհանրապես նշանակություն չուներ, արա, բիջ։ Հիմա հաջորդը։ Նախ ես գիտեք ինչ, ամեն մի ոգևորություն ծաղկում է ծափահարությունների մթնոլորտում։ Ես ինչքան որ մեղադրում եմ բիջ Նիկոլին, այնքան մեղադրում եմ այն քաղաքացիներին, ովքեր ամոթը դրած իրանց հետևի գրպանը կամ էլ երևի ուրիշ հետևամասում ծափարում են, արա ինչի համար եք ծափ տալիս։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ինչի համար եք ծափ տալի։ 7000 երեխու գլուխ ուտելու համար եք արա ծափ տալի։ 10,000-ից ավել հաշմանդամ տղա, որ այսօր շատ կասկածի տակ է թե այդ մարդկանց ապագան ինչ է։ Դրա համար եք ծափ տալի, այդ գետինը մտնեք դուք։ Կամ հենց բանին, փնթի բան է, էլի, բիջ Նիկոլի մասն է խոսքը, հենց սրա արտահայտությունը,
Քոչարյանը Սերժական ոհմակի առաջ այս արտահայտություն Քոչարյանը Սերժական այս մարդը իր այն լնգուլաված падգամավորներով մի քանի նախագիծ է բերում ատելության խոսքի եւ բռնության քարոզի արգելման ասма բանը ոհմակ այսինքն ինքը երբեմնի հպարտ քաղաքացիներին որ իր համար ավտոբուսի տակ են պարկել որ իր համար իրաց կյանքը վտանգի ենթարկել սա հիմա անվանում է ոհմակ հենց միայն նրա համար որ չեն կիսում իր փիլիսոփայությունն ու քաղաքականությունը բայց սենց հպարտից դարձան ոհմակ այո հպարտ քաղաքացուց շատ քաղաքացիներ Նիկոլ Փաշինի կամ Բիչ Նիկոլի էլի լավ է բարձր որտեղ մի մասին կոտորեցին մի մասը գոնե բանը ոհմակով տենց բան այդ պիտակավորման բարձր Ուրեմն տեսեք հələ սրա վարած հիմա ներկայիս պետական կառավարման քաղաքականություն հասկանում եք մենք հիմա սոցիալական հրճակվող պետությունում որտեղ Հայաստանի Սահմանադրության առաջին հոդվածի համաձայն Հայաստանը սոցիալական եւ իրավական եւ ժողովրդավարական եւ ինքնիշխան պետություն է մենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար չունենք ահա իսկ քանի որ գործող օրենսդրության համաձայն նախարարը համակարգող թիվ 1 պաշտոնյան է ոլորտի այսինքն այս մարդը թքած ունի այդ ոլորտի վրա մենք այսօր չունենք ազգային անվտանգության ծառայության նոր տնօրեն չէ որովհետեւ եթե չեմ սխալվում ըստ շրջանառվող տեղեկատվության արդեն իսկ նախկին տնօրենը հրաժարական է տվել չունենք մենք տնօրեն մենք այսօր չունենք արտաքին գործերի նախարար հասկանում եք այս փուլում մի ժամ հետո Բիչ Նիկոլը Ետ որ արտաքին գործերի նախարարը հրաժարական էր տվել նա եթե մտածում է մեր երկրի արտաքին գործերի մասին նա մի ժամ հետո պետք է նոր նախարար ունենար բայց այսօր մենք չունենք ուրեմն կոչ մեր երիտասարդությանը ես իհարկե ինքնաբուխ հավաքներին մասնակցելու իրավունքը դա քաղաքացու սահմանադրական իրավունք է որից մարդը իրավունք ունի օգտվել կամ ոչ բայց գիտեք հարգելի Անժելա ես ահա որ ցավոտ եմ վերաբերում եմ փաստին որ մեր երիտասարդությունը այդ ինքնաբուխ հավաքների ժամանակ սրճարաններում սուրճ է խմում ու ծիծաղում հասկանում եք այս ում համար է արվում ես շուտով կլինեմ 50 տարեկան այնպես չի որ ես այս պայքարը իմ անձի համար եմ անում մենք ես ինչ որ անում ենք այս հանդգնությունը որ դրսևորում ենք ես մի ամիս հետո էլ падգամավոր չեմ ալելու ու չի բացառվում որ ես իմ արտահայտությունների համար ինձ փորձեն անհանգստացնել բայց ես թքած ունեմ ես թքած ունեմ իրանց վրայել իրանց ես չգիտեմ ինչ պետք է մնան բայց անցնենք Բիչ Նիկոլի հաջորդ արտահայտությանը ասма ատամները կկոտրենք հələ նայեք ինչ ասում ես փնթի բիջը Այդ ինչի՞ մի հատ Ալիևին չի ասում Զուրքերին չի ասում Ալիևին մենակ ինքը դեմը գլուխն է կախում արա այ տղա Երեք չառաջորն դու նորից եմ ասում բռնության քարոզը արգելող նախագիծ ես բերում դու ասում ես կկոտրենք ընդդիմության ատամները նախ ատամները եթե կոտրեք սա որպես ծանր մարմնական վնաս է որովհետև եթե մարդը ընդհանրապես տան ատամները սա կոտրեն նա չի կարող սնվի Սա ծանր մարմնական վնաս է քրեական իրավունքի իմաստով Բախիչ մի հատ դատախազություն հիմա գործ չի արուցել հա հարց եմ տալի Ինչու դատախազությունը գործ չի արուցել գործող քրեական օրենսգրքի 137-րդ հոդվածի համաձայն որովհետև ծանր մարմնական վնասվածք հասցնելու սպառնալիք ու են էլ ում Արա այդ տղա դու սկի չես կարա մի հատ այդ ազերի Զզվելի զինվորների մի հատ մազին կապնես, արա, դու նայում ես էշի դնջությամբ, թե ոնց են մեր հողերը գրավում, ոնց են մեր զինվորներին գերեվարում, այդ տաղա, իսկ դու այսօր պատրաստ ես հանուն քո աթոռը պահելու համար, այդ բիջ, դու ատամներ կոտրել, ընդ որում ինքը հոգնակի ասում, չի ասում, էլի մի անձ, ասենք ես ինչի ատամներ, օրինակ ուրիշ բան, ասենք մեկը քո անձը վիրավորացել է, ասես ատամներդ կկոտրեմ, բայց նա ասում է մենք կկոտրենք բոլորի ատամները, արա այդ տղա դու ատամ կոտրող ես, արա, դու սկի մի հատ չոփ չես կարա ջարդես, այ վախկոտ նապաստակ։ Հələ ինչ ասում, սրա խմբակցության են դրա անունը ես չեմ տալի։ Գեբերսի ճուտը այն աղջիկը։ Այն հա։
Մենք այսօր օրնիբուն զբաղված ենք Հայաստանի անվտանգային հարցերով։ Տոլավ է, արա որ օրնիբուն զբաղված եք մեր անվտանգության հարցերով։ Բախիա 9 հոգու գերեվարման մասին խոսվում։ Հա, արա չեմ ուզում տես կոպիտ ասեմ աղջի ջան։ Նա ջան չի, հա։ Չգիտեմ ինչի ճուտ, հա։ Գիտեք ում մասին է խոսքը։ Հա, հələ սրանց նայ, հələ սրա խուժանությունները սրանց նայեք, սրանց արտահայտությունները նայեք։ Տոսատի հերնանից եմ թե դուք օրնիբուն զբաղված ենք Հայաստանի անվտանգային հարցերով։ Արա, որ դուք անվտանգային հարցերով զբաղված եք, բա Բիջ Նիկոլը հիմա ինչ է անում Ֆրանսիայում։ Հա, էդի ոնց կբացատրեք։ Հիմա Բիջ Նիկոլը Թուրքից ստացած փողերն է տա։ Չգիտեմ ումից, ես ինչը որ չգիտեմ չեմ ասի, բայց Բիջ Նիկոլը այսօր Ֆրանսիայում է։ Երեք ասում են թե գնացել է իր ծանոթը։ Արա նախ քո ծանոթը չէ այդտեղա, քո վերածանոթն է մի քանի անգամ բա։ Եսին որորդ վերածանոթն է դրա։ Երկրորդ հերթին արա, լսի։ Դու այսօր պարտավոր ես գնալ եւ մասնակ տեսնել այդ տղեկին այդ մեր զինվոր տղեկին որ բերել կնել ես Անժելա ջան որ բերել են այդ տոպրակների մեջ તો գետին եմ մտնես դու բա հիմա Ֆրանսիա գնալու ժամ ես նախ որպես Հայաստանի քաղաքացի արա բիջ քեզնից պահանջում եմ որ դու ներկայացնես գրավոր տեղեկատվություն հրապարակես թե դու ինչ օրակարգով ես գնացել Փարիզ ես իրավունք ունեմ պահանջել Անժելա ջան Չէ, դուք էլ իրավունք ունեք, որպես Հայաստանի քաղաքացի, որովհետև նա պետական բյուջեի հաշվին Բիջ Նիկոլը գնացել է Փարիզ։ Հիմա ես պետք է իմանամ։ Իմ աշխատավարձից պահում են անում։ Ինչ օրակարգով է Բիջ Նիկոլը հիմա Փարիզում։ Արա դու հիմա այ Բիջ Նիկոլ։ Դու պետք է գայիր։ Այդ ես վատ ասեմ ինքնազգացողությունս վատացել է, չեմ տիրապետում ինձ հիմա։ Այդ երեխեքին տոպրակների մեջ է տենց Որովհետև ինքը գիտեր, որ ինքը հենց գա հասնի ինտեղ, ինքը դառնալու է քայլող շաքարակլոր։ Դե շաքարակլորը գիտեք, ինչ բաղադրիչներից է, այն տակի փեդը։ Ինքը շաքարակլոր է դառնալու։ Ասма պետք է ընդունեն Փաշինյանի բանավեճի հրավերը եւ ցույց տան իրենց տղամարդկությունը ու հայերենի իմացությունը, սա այդն անձնավորությունն ասում, այդ որ դրանով ես զզվում եմ տամա։ Արա, Նիկոլը որ այդքան տղամարդկությունն էր, իմ հրավերը կընդուներ, երկրորդ անգամ փախավ, որովհետև նա գիտի, որ գանդեղ խայտարակվելու է, նա ասելիք չունի։ Իսկ հիմա այդ որ ասում ես տղամարդկությունը, Նիկոլը եւ տղամարդկությունը իրար այնքան մոտ են, այնքան է Նիկոլը տղամարդկությունից խաբար։ Ինչքան ես ասենք Եգիպտոսի փարավոն Թութան Համոդի մորքուրի կուսությունից։ Այ Նիկոլը այդքան է խաբար տղամարդկությունից։ Եվ երկրորդ ինչ է նշանակում հայերենի իմացությունը։ Իբր ինքը հայերեն գիտի, կամ մենք ստե հայերենի իմացություն ենք ստուգում։ Խիսի հայոց լեզվի քննությունը ինչ արա ամոթ չունեք, դուք արա դուք ձեր ուղեղին խի չեք տեր կայնում, աղջիկ ջան։ Դուք ձեր ուղեղին խի չեք տեր կանգնում։ Ինչա նշանակում նախագահները Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ստուգենք իրանց հայերենի իմացությունը։ Դուք հենց ստուգեք Նիկոլի հայրենասիրության ունակությունը։ Ոչ թե Քոչարյանի ու Սերժ Սարգսյանը մարդ լինելու, այո, տղամարդ լինելու, ասեմ նա տղա, ես կրկնում եմ իմ ասածը, նա տղամարդկության հետ այնքան կապ ունի, ինչքան ես Թութան Համոնի մորքուրի կուսության հետ։ Եվ գիտեք Որպես վերջաբան Ես ուզում եմ այսպեսի հարց տալ պարոն Պետրոսյան ցանկացած մեկ այլ երկրում եթե այսպեսի բան լիներ անգամ մեկ երեխայի պարկի մեջ լիներ դուք հասկանում եք այդ հանրային ինչ-որ բան կներ սա մարսում է Նիկոլը եւ այս վիժվածքը բացի այդ նա էլ մեկնում է Ֆրանսիա այն հանգստությամբ որ ժողովուրդը դուրս չի գա բան չի լինի 8 ամիս շարունակ այս տականքը խափելը իր տականքի տան տականքի հետ իդեպ բան ներկա ինֆորմացիա կա որ միասին Անայի հետ են այս ամենը կազմակերպել բոլորը գիտեն որ այդ դիերի կազմակերպման հարցը ամբողջ Անայի հետ միասին սպայկայի վիժվածքի սպայկայի տիրոջ այդ վիժվածքի որ իրենք պետք է պատասխան տալ այդ սառնարանների մեջ էին այդ երեխաները 8 ամիս շարունակ խափելով հետո պարզվեց ու երեք չհերկեցին որ այո այդ պարկերի մեջ երեխաները դիերը պահել ենք մեկ եւ մի ներողություն խնդրեց Ուրեմն տեսեք, առողջապահության նախարարը ներողություն, բայց գիտեք ինչ, Անժելա ջան, ներողությունը իր սահմանները ունի, ներողամտության ունակությունը։ Ասենք ուրիշ բան մեկի ոտքը տրորես, ասես վայ կներեք։
Կամ մեկի հետ անզգուշաբար ինչ որ զրույցի ժամանակ ասեք կներեք, որ ես կոպիտ արտահայտվեցի, բայց sense դեպքերում ներողությունները չեն ներվում։ Ես ճիշտն ասեմ, նախարարին դասավանդել եմ Անահիտին, իրան միշտ հարգել եմ։ Ինքը հարգանքի արժանի ուսանողու եղել, բայց անկեղծ ասած ես այս վերջին հայտարարությունը չհասկացա։ Ոնց թե Այսինքն մնացածը հասկացաք 6-ը, գիտեմ Անահիտի պաշտոնի է, այդ 70-ը նախարար է ներողություն արտահայտության համար։ Ինքը տեղյակ է, որ պարկերի մեջ երեխեքին Ես դա չեմ հասկանում։ Այդ 70-ը մի հատ ներողություն։ Բայց ես հենց դա եմ ասում։ Ես չհասկացա, թե այդ ներողություն նախ դա անընդունելի ներողություն է։ Դա չես կարող դա ընդունել։ Այդ պարկերը նայողը կարող է այդ ներողություն ընդունել։ Կամ ի՞նչ է դա հանցակցություն է, դա ներողություն չի։ Եթե մենք այսօր ունենք դատախազություն, ես կոչս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության տնօրեն դե արդեն չունենք, չէ՞։ Հրաժարվեց որ ասում։ Դե ասում են հրաժարվեց, հրաժարական ատավեց, դրա համար ասցի չունենք։ Ոստիկանապետին ազգանունը չեմ հիշում, իրանել եմ դասավանդել ոստիկանապետին, բայց ազգանունը չեմ հիշում։ Այսինքն այս վիժվածքները այսքան հանդուրժելը դուք ասում եք նա դե դիմում եք, հա, նա դե վիժված դատախազ։ Չէ, պետք է հիմա գործ հարուցվի։ Ի՞նչ է նշանակում։ Պարկերի մեջ արա երեխեքին, պարկի մեջ որ մարդը 2 կիլո պանիր առածելի, մոռացածելի խանութում վազելով այդում պարկը խանութից տանը մարա։ Բա երեխեքին պարկերի մեջ բերել են։ Ինչ է նշան։ Ու այդ պայմաններում Բիջ Նիկոլը գնում է Ֆրանսիա, Փարիզ է գնում։ Արա դու պետք է այսօր շնչում է, տես մի ասեք, դեռ շնչում են այդ։ Դե շնչում է, բայց շատ ես կարծում եմ որ ինքը երկար չի շնչի։ Ես այն անգամ ասել եմ, ես իրան սատկացնելու եմ։ Ես բացահայտ եմ ասել, բայց մտածեցի այդ հայտարարությունից հետո նրան միանգամից սատկացնելը դա դժոխքի պուծովկա կլի, բայց հեշտ ճանապարհ կլի։ Նա պետք է ես հիմա մտածում եմ արդեն այդ բանը հերթականությունը, նա պետք է նստի գաղութում ճաշակի իր համար նախկին հաճույքներ, հետո նոր ես իրան սատկացնելու եմ։ Ես իրան սատկացնելու եմ։ Դա բացահայտ եմ ասում։ Ես ոչ թե սրա նրա նման հետա գախնի, մախնի, այս ծակից, այն ծուկից, ես Նիկոլին սատկացնելու եմ։ Մենակ մի քիչ առողջական վիճակս կարգավորվի, ես այդ հարցը կարգավորելու եմ։ Անձամբ սատկացնելու եմ ու գնամ ներկայանամ։ Ինչ ունեք ասել են մարդկանց, որ միջև շարունակում են Նիկոլի պաշտպանել, չգիտեմ, կարող է 1% է զիբիլները։ Գիտեք ինչ։ Տեսեք, ես իրենց ասելու։ Ասեմ, Անժելա ջան, հարգելի Անժելա, ես կարծում եմ 1% մարդ է մնացել։ Ես Նիկոլի նման սրբապիղծ չեմ, որ ընտրություններից առաջ ժողովրդին անվանեմ հպարտ քաղաքացիներ, իսկ ընտրություններից հետո ասեմ ոհմակ։ Բայց այնուամենայնիվ նաև չեմ կարող չասել մի բան։ Որ Պողոս ասեց։ Որ դե Պողոս ինչ ասես ասում են, դե իրանք այդ պայն պաշտոնի են, իրանք էլ չգիտեն որ շուտով հրաժարական լիազորությունները դադարեցնելու։ Հիմա դե մարդ կա, այդ իրանք ես падգամավոր չեմ ասում, նրանք մանդատակիր են, դա տարբեր բաներ են։ Պատգամավորը դա ժողովրդի կամքը իշխանությանը հասցնողն է։ Իսկ նրանք ինչ պատգամավոր։ Այս բաներ կա չեմ ուզում հիմա հրապարակեմ, որովհետև տղամարդկային բաները չեմ ուզում, էլի ասենք նահանջեմ այդ վիճակի տղամարդկային այդ կեցվածքից։ Հետևից սափր-ծփր խոսում են, հետո իրանք քննադատելով այդ ոլորտի մարդկանց, այդ ոլորտից մարդ են մեջ գցում, որ չսատկացնեմ։ Պատգամավոր չի, նա մանդատակիր է։ Հիմա ես դրանց մասին չեմ ուզում խոսել։ Ես կոչ եմ անում մեր ժողովրդին, ժողովուրդ, ձեր ցավը տանեմ։ Իրոք մենք երկիր ենք կորցնում։ Ես հիմա ոչ մի քաղաքական ուժ չեմ ներկայացնում։ Ես որևէ մեկի շահը երբեք չեմ սպասարկել, չեմ սպասարկում։ Ես մի շահ կա, որ սպասարկում եմ։ Դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահն է, ով որ Սահմանադրության 2-րդ հոդվածի համաձայն կրում է իշխանությունը։ Իբր թե էլի կրում է, ինչ իշխանություն։ Ժողովուրդը այսօր խաբար է իր գլխի գալեքից։ Ժողովուրդին այսօր էլ մի հոգի թող պատասխանի, թե ինչ արտաքին ներդրումներ ունենք մենք հիմա։ Մի հոգի թող պատասխանի, թե այս գործող անիշխանություն կոչված իշխանությունը ինչ ծրագիր է իրականացնում հոգուտ ժողովրդի, ինչ սոցիալական ծրագիր է իրականացնում, ինչ առողջապահական ծրագիր է իրականացնում, իրավական անվտանգության գծով ինչ քայլեր անում, ոչ մեկ չի կարող պատասխանի, քանզի չի կարելի մութ սենյակում սև կատու փնտրել, որովհետև այդպեսին չկա։ Ես կոչ եմ անում
չթողնել, որ բիճ Նիկոլը բիճը հասնի ընտրությունների օրվան, որովհետև ինքը եթե հասավ ընտրությունների օրվան, այս էլ վերջին անգամ եմ ասում, էլ չեմ ասելու։ Հետո չասեն, որ ասում է Դավիթն եկավ գող գնաց։ Չասեն, հետո չեմ ասել։ Չենք ասել, ես իմ կատեգորիան նկատի ունեմ անկախ падգամավորի։ Մորփելով գնալու է հաղթանակի։ Ինքը Բիճը Նիկոլը։ չի կարող ունել այդ։ Դե, տա Աստված որ դուք ճիշտ եք։ Սիվատ կարտիկ ունեք մեր, այսինքն իր մի տոկոսը պետք է։ Այսօր Անժելա ջան, ես դասը 30 քան։ Հիմա լավ մի տոկոս ձայն։ Նա մի տոկոս էլ չունի։ Դուք հələ իր հանդիպումների ժամանակ Բիճ Նիկոլի, դուք հələ իր կոնտինգենտը նայեք։ Ինչքան կիսախելագար ազնվորություն կա, գերեզմանոցի հետ արդեն ագավոր կա ունեցող, որ հեսա շուտ թե ուշ էթմա։ Ինչքան խելագար կա, իրան են բանանում։ Դուք պատկերացնում եք, որ ասում են մի հատ դիժ տնիկ կա, հաստատ դիժ է, կարող է դատահոգեբուժական փորձականություն անցկացնեն կտնա, որ խոսում վերջում ասում է հու, ու խփում է սեղանին։ Այդ է իր կոնտինգենտը։ Խելացի մարդը ոնց կարա Նիկոլ Փաշինյանին համակրի հավաքել։ Հարց ունեմ, խնդրեմ։ Պարոն ընտրությունների մասին, հա, խոսեն, տեսեք, նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը զանժումի ժողովրդի վստահություն ունի, բայց նա ուրիշ բան է հայտարարում, ասում է մենք հերիք չի հաղթելու ենք, մեզ պետք է միատել 60% ձայն, որպեսզի մեր իշխանությունը ամրապնդել։ Ձեր կարծում եք վստահությունը որտեղից է գալիս։ Մի նախադասությամբ կարելի է պատասխանել։ Այն նրան, որ Նիկոլ Փաշինյանը 60% վստահություն ունի։ Մի հատ բան եմ ասում։ Ես էլ Երուսաղեմի պատրիարքն եմ։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր ազգային ժողովի падգամավոր Գեորգ Պետրոսյանը, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։